Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրվա մեր հաղորդումը ուզում եմ սկսել ձեզ հրավիրելով դիտելու մեր պատրաստած ակնարկը նվիրված Ամերիկայի արևելյան շրջանի առաջնորդ սրբազան հայր բարձրաշնորհ Տեր Օշական Archbishop Choloyani քահանայական ձեռնադրման 50-ամյակին։ Members of clergy, dignitaries, prominent members of the Armenian community and guests from around the country and abroad have all gathered for a divine liturgy at St. Illuminator Cathedral in New York City to celebrate 50th anniversary of ordination to the priesthood of His Eminence Archbishop Oshagan Choloyan. The divine liturgy was led by Oshagan Sirpazan himself. In highly symbolic move, Sirpazan wore his first priesthood mitre, which symbolized the idea of the beginning and roots of his spiritual journey. Archbishop Oshagan was born in Aleppo, Syria in 1946 and baptized with the name Manuk. He is the third of 6 children of Andranik and Maria Choloyan. He received his primary education in Aleppo Haikazian School. In 1960, he was accepted into Cilician Sees Seminary in Antilias, Lebanon, and was ordinated as celibate priest on June 4, 1967, and given the name Oshagan. From 1968 to 1970, he attended the American University of Beirut, where he majored in history. From 1970 to 1974, he taught religion and literature in a Karen Jepe Chamaran in Aleppo. From 1974 to 1978, he attended Princeton Theological Seminary, where he majored in education and psychology, earning a master's degree. Continuing his studies at Princeton, he earned a second master's in history of the church. In April 1980, he was appointed pontifical legate to Kuwait and the Arab Emirates. In 1994, Catholicos Karikin II ordinated him to episcopal rank, and in 1998, His Holiness Aram I elevated him to rank of Archbishop. Բադմության մեջ թրվակը, որ բոլորովին գերբարանափոխեց խաչին հասկացողությունը, հատկապես երբ անոր քյուդը գդարվեցավ, վերհիշելով այն զոհակործումը, որ Աստված այդ խաչին վրա ինքզինք մարդկության նվիրած էր։ Թեպքը խաչի քյուդին գբադահի 4-րդ դարուն սկիզբը, երբ Բյուզանդիոնի Կոնստանտինոս Գայսեր մայրը հեղինեն իր հավատքին մեջ զորավոր գերբով վստահ ըլլալով թե պիտի գտնե այն խաչապայդը, որուն վրա Քրիստոս խաչված էր, պատմությունը մեզի գսե թե երբ աղբերուն դագեն դուրս կանեն խաչերը, 3 խաչ, հրաշքով մը ցույց կդրվի այն խաչապայդը, որուն վրա Քրիստոս խաչված էր եւ որ նոր կյանքի աղբյուրն էր։ Աստված իր խաչելությամբ այս անգամ խաչը գվերածե աստվածային արդարության, որովհետև Աստուծո սերը, որ զինք երկինքեն մեզի ղրգած էր, այդ սերն էր, որ գզոհապերվեր խաչին վրա, և խաչը մահվան կործիկ ըլլալ է ավելի, և անթին գտարնար մեր ժողովուրդին, ամբողջ աշխարհին այն կյանքը, որ սիրո մեջ են մարդկության գդրվեր։ Այսօր խաչքյուդ է, բայց խաչքյուդը 4-րդ դարում գդարված թեփը չէ։ Խաչքյուդը գրկնվող թեփք է ամեն մեկ քրիստոնյայի համար։ Գտնելու համար ավետարանի ճշմարտությունը, գտնելու և միշտ ըլլալու մեր Տիրոջ հետ, բայց մանավանդ այսօր բոլորիս պատկամ գուքա խաչին քյուդով մենք մեր անձերը գտնելու։ Ամենն դժվար բանն է անձը գտնելը։
անձը քննադելը, անոր կարողությունները տեսնելը, այսօր առիթն է, որ յուրաքանչյուրս Քրիստոսի սիրո եւ հարության խաչը մեր ներքին աշխարհի մեջ տեսնելու։ Եվ այն ադեն խաչին քյուդը իմաստ կունենա, այլապես բադմություն, հիշադակ եւ մոռացում։ Sirpazan Oshagan has not only been an effective advocate for Armenian Church, but a tireless supporter for cooperation among all Christian churches. He served as a chairman of the Christian, Arab, and Middle Eastern churches together, and as a member of the Religious Advisory Board of In Defense of Christians, as well as the Cilician Catholicossete's representative at the various meetings with Catholicosset of Echmiadzin and with Roman Catholic Church, among others. Sirpazan Oshagan was an instrumental part of the effort which resulted in the 100th commemoration of the Armenian Genocide in Washington, D.C., being the success that it was. His knowledge of languages has been instrumental in the ongoing work of bringing the Word of God to everyone through his translation of the Bible into Western Armenian, in cooperation with the late Bishop Zareh Aznavourian, under the auspices of Holy See of Cilicia. Sirpazan Oshagan also prepared the Badarak book, which is being used by both prelacy and diocese churches throughout North America. His knowledge of music has resulted in many traditional Armenian sharakans being notated for the first time into Western musical notation. From 1998, Oshagan Sirpazan has been appointed as a prelate of the Eastern Prelacy of the Armenian Apostolic Church of America. And for over 20 years, he's not only been a spiritual leader to the faithful, but also a close friend to many and a role model to future Armenian clergymen. Following the Divine Liturgy took place a festive banquet celebration. In many ways, the occasion was bittersweet, since the guests and members of congregation not only gathered to celebrate Sirpazan Oshagan's 50th anniversary of ordination, but also to say goodbye to their spiritual leader of many years, because he is going to continue his spiritual service in Antilia's Holy See of Cilicia, Lebanon. Քիչ առաջ Սուրբուսավորիչ Մայր եկեղեցու մեջ մենք գդարեցինք Սուրբ Բադարակ, Սրբազան հայրը համեստորեն Սուրբ Բադարակ մատուցեց քահանայական սկեստով, որպես խորհրդանիշ իր ապեղական հիսլամյակին եւ իր քարոզի մեջ վեր արավ Սուրբ Խաչի խորհուրդը եւ նկարագրեց նաեւ իր հոգեվոր կյանքի ճանապարհը որպես Խաչի ճանապարհ։ Իմ աղոթքս եւ մաղթանքս է, որ Աստված քաչարող եւ երկար կյանք բարգեւե մեր սիրելի Սրբազան հոր իր ամբողջ կյանքի եւ առաքելության ընթացքին։ Ամենամեծ առավելությունը եւ նկարագրի դոգունքիցը, որ գմնա Սրբազան հոր, իր նվիրվածությունն է իր հոդին, որովհետեւ ջիկ չխնայեց եւ միշտ եղավ իր ժողովրդին հետ, իր քաղաքին հետ, անոր լավ եւ դակորերուն նույնիսկ ամենավտանգավորերուն, երբ որ քուվեթի ազատագրման ժամանակ, կրավման ժամանակ գուքա եւ անցամ վտանգավոր կոդիները անցնել է գուքա եւ դեր կգանքնի քուվեթի իր հոդին։ Շնորհավոր ենք Սրբազան հայր ծեր իսլամիա այս ծառայությունը իսկապես մեզի համար միշտ ներշնչում եղած եք առաջին մեկ օրեն Լետովրևանքի օրերը մինչև հիմա Archbishop Oshagan Choloyan is a hero of mine. He's a defender of faith, he's a good teacher, great Christian leader, Armenian nation leader, faithful to our traditions, serving the nation with conscience, with erudition, and with passion. I'd like to congratulate her 50th anniversary of ordination. We wish him a lot of luck. I wish him a good future, comfortable back home with in his vank and with his family. And we hope to see him often, and we'll be thinking of him often. Բարձր կգնահատեմ Սրբազան հոր դարած աշխատանքը, քանի որ եւ մեր հոգեվոր հայրը եղած է եւ միշտ վառ բահած է մեր ազգային նկարակիրը։ Բոլորս գիտենք, որ Գիլիգիո թեմը պատմականորեն եւ ներկայիս միշտ եղած է դեր մեր ժողովրդի ազգային իրավունքներին, մեր հայտադին եւ մեր բոլոր բանջադիրության եւ ադոր համար իսկապես լուրջ քննադատական պետք է, որտեղ եկեղեցին վերջապես ազգային եկեղեցի է։ Ադոր համար ոչ միայն ուզեմ շնորհավորել, այլ ուժ կարողություն Սրբազան դակաբին ծեր նեցուգին, ծեր աշխատանքին մեծ կարիք ունի։ Ever since he became our prelate,
he has been an inspiration to me personally in his religious behavior and he being an inspiring personality in our community, not only as a religious leader but as a person that I admire in his ability to communicate. He has been a guide, an inspiration to us all. Շնորհավոր եմ մեր սրբազան հայրը իրեն երկար 50-ամյա ծառայությունը մեր եկեղեցվո եւ ասկին եւ գասыз մեկ խնդրեմ իրեն առողջություն, երկար կյանք եւ երկար տարիներ հարադեվե իր ծառայությունը մեր եկեղեցվո եւ հայասկին. Սրբազան հայր, on behalf of my whole family, I congratulate you on your 50th anniversary. We wish you many, many more years of health, success, and from a young boy I've served on the altar along with my brothers and my mother in the church, and you've always been there as a backbone for the church and for our family in every way, and we commend you on the great things that you've accomplished in 50 years, and we wish you many, many more to come. The Gala celebration began with welcoming remarks by Master of Ceremonies Jack Mardoyan, followed by invocation by Archbishop Oshagan Choloyan, Prelate Prelacy of Eastern United States. The national anthems were performed by baritone Vagarsha Kohanian and soprano Anahit Zakarian, with accompaniment by violinist Semi Merdinian. Conveying His Holiness Aram First high words of appreciation, His Excellency Archbishop Oshagan Choloyan, Prelate Prelacy of Canada, presented Archbishop Choloyan with encyclical of His Holiness. Քրիստոնեական չեմ սիրով, հայրապետական օրհնությամբ ու հոգեգան ցնծությամբ գողջունենք այս կարևոր հանգրվանը ծեր հոգևոր կյանքին ու ծառայության։ Արդարև անցնող 50 տարիներուն մեծիդան անգելիգյո գաթողիկոսության ջամփով ծեր կյանքի սրբազան գոչումը ընդրեցիք ծառայել Աստուծո մեր եկեղեցվո ու ժողովրդին։ Ծառայական դժվար ջամփեն քալեցիք խոր հավատքով ու օրինագելի նվիրումով եւ ծառայական ծեր գոչումը իրագործեցիք անշեղ հավատարմությամբ ու ամբողջական սիրով։ Ցեզ մոդեն ջանցածենք Դպրևանքի ուսանողության օրերեն սկսյալ մինչև ապեղայություն, ապա Միացյալ Նահանգներու մեջ բարձրակույն ուսման տարիներեն սկսյալ մինչև վանական ծառայություն եւ առաջնորդական պատասխանատվություն Քուվեյթի, Արաբական Միացյալ Էմիրությանց եւ Միացյալ Նահանգներու մեջ։ Գոչումի խոր գիտակցությամբ ու հանձնարարությամբ հաղթահարեցիք բոլոր տեսակի դժվարությունները եւ հոգեվոր ու ազգային վերանորոգում ու աշխուժություն տվիք թեմին հատկապես նոր ու երդասարդ հոգեվոր հովիվներու պատրաստությամբ ու ցերնատրությամբ հոգեվորականի մդրված քնահատակին չափանիշը ծառայություն ու հավատարմություն է ասոնք սոսկ բարեր չեն եղած ցեզի համար այլ կյանքի որակ ու աշխատանքի ուղենիշ որոնք ամբողջ կեստար Աստուծո օրհնությամբ ծաղկեցան մեծիդան անգելիգյո գաթողիկոսության ծառայական անտաստանի մեջ։ Սիրելի սրբազան, ձեր ծառայական հարուստ վաստակը արդար ուրախություն կպատճառե ոչ միայն ցեզի, այլ նաև մեր միապանության ու մեր սուրբ աթորին, միաժամանակ դառնալով հուշարար մեր գրծեր միապան հայրերուն եւ ընդհանրապես մեր եկեղեցվո հոգեվոր մշակներուն թե հայ հոգևորականի ջամփան անանցնական ծառայությունն է ու կյանքին քերակույն ու սրբազնակույն նպատակը դարձյալ ու միշտ ամբողջանվեր ծառայությունն է այս ուրախարիթով մեր բարձր քնահատանքը եւ չեմ սերը գայտնենք ցեզի եւ գաղութենք արփարցյալն Աստված որ ձեր կյանքին արժեվ բացվող նոր շրջանը լեցվի նորանոր ծառայական It is well known that Archbishop Choloyan has always been involved in the life of younger Armenian generation. Navedo Ranjian spoke on behalf of Armenian youth. Սրբազան հայր, ծեր ցանած սերմերը վստահ եղեք, որ արդեն իսկ սկսած են զլարցագիլ եւ բադե ժամանակին իրենց վդուղը պիտի փերեն, արդարացնելով ծեր հույսը, որ հույսն է ցեղասպանութենեն վերաբրած հաջորդական բոլոր սերունդներուն, տեսնել հզորացումը հայ եկեղեցվո եւ հայրենիքի,
Նաև իրականացումը մեր ժողովրդի արդար իրավունքներուն եւ երազներուն։ Remarks on behalf of ARF, Armenian Revolutionary Federation and affiliate bodies were made by Dr. Ara Choloyan. Ուր որ կացած է, թե եկեցին խոսքը բաժնած է, the word of God, the word of the church, the word of our nation. We have a unique church. Our clergy are asked to be speakers of the word of God and speakers of our national cause. Ad ցայնը ասած է մենչև Ամերիկայի Congress-ի, Senate-ի քրասենյակները, all the way to the floor. Մեր աղոթքը, մեր թադին մասին, մեր թադին արդարությունը, մեր թադին ճանչնալը, ճանաչումը եւ վերջապես մեր Հայաստանի աբահով անգախ եւ հուսանք հաջորդը միացյալ աբակային Սրբազանը իր խոսքովը, իր օրինակովը աստեղ հաստուցած է մեզի իբրև մեկ անց, բայց իմքը խումբը հավաքած է շուրջը. All of the fathers, all of the clergy, and all of the staff in our churches create a community. This community works very effectively with our organizations. We have a matrix. We're an example for other ethnic groups. And it started over 100 years ago. Remarks were also made by Jack Mardoyan, Chairman Prelacy, Executive Council, and His Grace Bishop Anushavan Danelian, Vicar General, Eastern Prelacy. During the nearly 20 years since I met Sir Pazan Hyde, I have come to appreciate and admire the many qualities which have defined his tenure, both as our prelate and as a clergyman who serves our church and community. As a prelate, Oshagan Sir Pazan has shown himself to be a wise and skillful leader of our prelacy. His talents in recruiting young and talented clergy to serve as our parish priests is a legacy which will survive his tenure after he resigns or steps down as Archbishop of this prelacy for many years to come. Սրբազան հայր, աստվածային ամենասուրբ սիրո արդյունք առաքչակողությունը յանք արավ եղեցի լույս խոսքով եւ եղև լույս, որ աղբյուրն է ամենայն փարյաց իմանալի եւ անիմանալի, այդ լույսը ընկերգար լուսավորե ցեզ, լուսավորվիկ եւ լուսավորեք մեզ, իբայզարություն հայ եկեցու ասկին եւ իփաս ամենասուրբ երողտության. The keynote address was delivered by Reverend Father Narek Tefterian, pastor of St. Sarkis Church of Douglaston, New York. I feel blessed to call Oshagan Sir Pazan my boss. He is a talented and skilled clergyman whose journey began 50 years ago when he was ordained as a priest in the Armenian Church. His vocation to become a priest was the result of the seeds of faith that was sown in his heart because of his parents and because of the environment where he grew up. Church, Armenian schools, national institutions, respect and devotions were values that were instilled in the heart of young Manuk. In my first podcast and the interview with Oshagan Sir Pazan, I asked him, who is your favorite saint and why? His response, Mesrop Mashtots, because he invented the alphabet, translated the Bible, wrote and composed sharagans, and gathered a group of students who continued his work and created the Golden Age. And when you look at the life of Oshagan Sir Pazan, you can't help but see the parallel path of his service to the Armenian nation and that of Mesrop Mashtots. Sir Pazan Hayr, on behalf of your flock, I would like to congratulate you on this momentous occasion. You are a role model for clergy like myself, one who embraces the modern day times but is steadfast in our Armenian Apostolic Church traditions and values. I would like to close with the following words of Oshagan Sir Pazan. Situations and conditions did not make me a priest. My faith, my church, and my people, they made me a priest. Ode dedicated to Archbishop Oshagan was written and recited by Seda Balmanukian. Kidutyan gajar Sir Pazan naismer kalik orerun shat korzuniter.
Դարիներ անցած թարցած ձերունի իր արաքընթաց վասկովն կաչարի հավետ հաստատված Հիսուսի վեմին բիդի հորթորե մեծին ու փոքրին թե կարևորը կանցերուն փրկությունն է մեր հոգիներուն. Musical selections included Vork Zartaretsin Nemanyal, performed by baritone Vagarsha Kohanian and soprano Anahit Zakarian. Tsiranitsar by Komitas, performed by violinist Semi Merdinian. And Hayastan Yerkir Drachtavayr, performed by Vagarsha Kohanian. Yerkir Drachtavayr Tu mort Keynote Soran Ebnik im hayrenik The evening concluded by message and benediction by His Eminence Archbishop Oshagan Choloyan. Մեր մանկութենեն, ագումփեն, դպրոցեն, դպրևանքեն եւ մեր ժողովրդի ծառայութենեն Հայաստանը եւ հայությունը անբաժան էր։ Անոր համար երբ ես կխոսիմ, ինձ կսեն դուն ասկայնականի պես կխոսիս։ Այո, որովհետև Անտիլիասը գիտեր խառնել հոգևոր եւ ազգայինը։ Եվ այդ խառնուրդին զնուտնենք մենք, որ մեր եկեղեցու սրբությունը, մեր ազգային առաքինությունները, բարեմասնությունները ներկա էին եւ մեզ շաղախեցին հոն շաղվեցանք, հոն մարդ դարձանք, հոգևոր եւ ազգային ապրումներով հարուստ։ 50 տարվան ծառայությունը սիրելներ թիվ է։ Ծառայությունը որակ պետք է դառնա։ Այլապես թիվերը կգործվին, բայց որակն է որ կմնա, կորզն է որ կմնա։ Եվ մեզի Անտիլիաս այդ աշխատանքի նվիրումի եւ ինչպես վեհապար հայրաբեդը միշտ կգրկնե ծառայությունը սորվեցուց։ Հիսուս ալ նույն բանը սավ։ Ես ծեր մեջ դեր չեմ, վարդապետ գսեք ինձի, բայց ես ծեր մեջ ծառայ եմ։ Եվ ծառայությունն է որ կբարձրացնեմ մարդը, եւ ոչ թե հագարակը։ Մեծամիդը, ինչպես ինք կսե, անոր ինքսին կբարձրացնե, պիտի խոնարհի, եւ անոր ինքսին կխոնարեցնե, պիտի բարձրանա։ Գսեմ որ Աստված մեզի շնորհք մտավ։ Այդ շնորհքը ամենտեղ չերևիր։ Երբեմն
ինչպես մեր բոլոր նախկին սրբագիած հայրապետներն ու սուրբերը աշխատեցան ու դկնեցան, բայց այդ շնորհքը ստացան, եւ այսօր ես համեստս այդ շնորհքին որպես պատասխան կոնե 50 տարվան ընթացքին ուզեցի իմ կյանքիս իմաստ եւ նպատակ տալ։ Փառքուդամ Աստուծո, որ զիս առողջ բաց է մինչև այժմ եւ գխնդրեմ իր մե, որ ինձի քիչ մնալ կյանք տա, որբեսի այն ծրագիրները, որ իմ սիրեցյալ եղբորս Զարհե Սրբազանին հետ մշակեցինք, իգադարածեմ մեր ժողովրդին եւ մեր եկեղեցվո բարիքին համար։ The attended guests gave their beloved Sirpazan a long-standing ovation as an expression of thanks for a rich legacy of his service, a service that will forever remain as a guiding force for everyone who knew him. At the same time, his self-sacrificing service and life's supreme and sanctifying purpose is an example for young Armenian clergy that follow his footsteps.